Խաղաղության պայմանագրի վերաբերյալ առաջարկներու փոխանակումներ եղած են Միրզոյան։ Խաղաղության խաչմերուկ նախագիծը խնդիրի շատ արդարացի եւ գայուն լուծում է Հունաստանի արտաքին գործոստնախարար։ Հունաստանը շուտով ծրագիրը պիտի սադարե, որը պիտի օժանդակել լեռնային Ղարաբաղին բռնի տեղահանված անձերուն՝ Կերապետրիտիս։ Կարող եք ամենառումով ձեր հույսը դնել Հունաստանի կառավարության եւ ժողովրդի վրա՝ Կերապետրիտիսը Միրզոյանին։ Հայաստանի արտաքին գործոց փոխնախարար Վահե Գևորգյանը պաշտոնեն հերացած է։ Ֆրանսիան Բաքվեն պահանջեց ազատարձակել լրտեսության համար մեղադրվող իր քաղաքացին։ Իրանի եւ Ռուսաստանի արտաքին գործոց նախարարները քննարկած են ռազմավարական գործընկերության համաձայնագիրի մշակման գործընթացը։ Վաշինգտոնը Պապակի գարմիջ ձովու մեջ իր ներկայությունը ընդլայնել Աբդուլլահյան։ Արաբական աշխարհը պահանջե, որ արևմուտքը ազդե Նետանյահուի վրա, BBC։ Ցախալի գործներուն թիվը հասած է 519-ի։ Էկվադորի մեջ ներքին զինվաճակամարտությունը սկսած է, BBC։